Ապեր մի հատ խաչոյի կասես կա։ Ապեր դրա այդ գործ ունես, էլի կատաղած։ Ես էլ եմ կատաղած, գնացա թուկա։ Լավ։ Ջա ռազմիկն է քեզ ուզում տենոր։ Ասա թող գա։ Խոսա։ Ապեր եկել եմ որ պատասխան տաս։ Պատասխան։ Հա, պատասխան։ Դուրը ներսից փակի կտամ։ Բայց պատասխան։ Արա այսու՞մ արա։ Խնդրում եմ մի վիրավորի, հա։ Դուրը փակի, ես քեզ կասեմ։ Աղաս փոքել, ասա։ Ավել ճիշտ մի ասա, պատասխան տուր։ Այո, թող ասում եմ, թողը լեցերը։ Պատասխան ես ուզում, հա։